Այժմ անցնենք նախագծի մանրամասներին։ Այսօր պատիվ ունենք ձեզ ներկայացնելու Իմ Ամերիա, Իմ Հայաստան նախագիծը, որը ընդգրկված է 3 արշավների։ Շնորհիվ մենք եւ այդ 3 արշավների շնորհիվ մենք ցանկանում ենք շնորհակալություն հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր այս տարիների ընթացքում օգտել են մեզ բարելավել կյանքի որակը։ Այսօր մենք վերահաստատում ենք մեր առաքելությունը եւ հրավիրում ենք բոլորին միանալ մեզ եւ միասին շարունակել հոգ տանել ու զարգացնել Հայաստանը, որը մեր տունն է։ Հիմա մանրամասը ներկայացնեմ Իմ Ամերիա, Իմ Հայաստան արշավի հետ կապված։ Տարին ամփոփող մեր նախագծի առաջին բաղադրիչը կորպորատիվ սոցիալական պատասխանատվության եւ բարեգործական Իմ Ամերիա եւ Իմ Հայաստան արշավն է, որն փոքր-ինչ տարբերվող ֆորմատ եւ մոտեցում այս անգամ։ Քանի որ բոլոր կարևոր որոշումները մենք կայացնում ենք միասին ամբողջ ընտանիքով, այս անգամ մեր ԿՍՊ եւ բարեգործական ծրագրերի ոլորտների ընտրության հարցում ուզում ենք տալ հնարավորություն մեր հաճախորդներին եւ հաճախորդ չհանդիսացող մեր բոլոր քաղաքացիներին մասնակցելու այդ որոշումների կայացմանը եւ օժանդակելու մեզ։ Մենք միասին կորոշենք 25 թվականին որ ոլորտի զարգացմանն է ուղղվելու Ամերիա բանկի եւ կորպորատիվ սոցիալական պատասխանատվության եւ բարեգործական ծրագրերի բյուջեի որոշ մասը, այսինքն 100 միլիոն դրամ։ Քվեարկել կարող են բոլորը, անկախ նրանից իրենք հանդիսանում են բանկի հաճախորդներ թե ոչ, իսկ բանկի հաճախորդները նաեւ հնարավորություն կունենան քվեարկելու Մայ Ամերիա հավելվածի միջոցով։ Մայ Ամերիա հավելվածի միջոցով քվեարկելու դեպքում նրանց քվեն կբազմապատկվի 10 անգամ։ Մեր նախագծի երկրորդ բաղադրիչը դա Իմ Ամերիա, Իմ Տուն արշավն է, որի շրջանակում մեր հաճախորդները հնարավորություն կունենան մասնակցելու խաղարկությանը։ Նվերը շատ խորհրդական է՝ Տուն Երևանի գեղեցիկ թաղամասերից մեկ։ Եվ վերջապես մենք ցանկանում ենք ոգևորել եւ խրախուսել անսահման ձգտումներ ունեցող ակտիվ եւ նախաձեռնողական երիտասարդներին մեր, եւ մենք Հայաստանի պետական եւ մասնավոր բուհերի բոլոր ուսանողների համար մեկնարկում ենք կրթաթոշակների եւ Հայաստանում փոփոխություն բերող նախագծերի Իմ Հայաստան, Իմ Ապագա ուսանողական մրցույթը։